Արտուր Բաղդասարյան, միկրոֆոնով խնդրում եմ։ Այո։ Ողջույն, ո՞նց ես Արտուր։ Լավ եմ, դու ո՞նց ես։ Լավ, շնորհակալություն։ Արտուր ջան, ուզում ես երգիչ դառնաս։ Այո։ Բայց ես 5 տարի երգում եմ։ Որտեղ ես երգել։ Հեշմասնի ստուդիայում։ Հեշմասնի ստուդիայում։ Երգեր ունես գրած, թե ուրիշ երգեր ես երգել։ Ինձ նվիրել են։ Իգոր Կրուտոյն նվիրել է։ Մի հատ աղջիկ, Իգոր Կրուտոյ։ Իգոր Յակովլևիչը։ Երգը կոչվում է Բեստիբիա, բայց ես աղջիկ հետ եմ երգում, մենակ չեմ երգում։ Ով այդ աղջիկը, էլի նվիրել է։ Հիմա ձեր հետ է։ Չէ։ Չէ, ինքը Մոսկվա է, այս ներկապային համերգա տալի։ Աունը Մարետայա, էլի էջ միասնից է։ Դու ինչ-որ համերգներով շրջագայել ես աշխարհում։ Այո։ Հատուկ քո համար Իգոր Յակովլևի Կրուտոյը գրել է երգ։ Մեզ մենք իրանք հրավիրել ենք այդ համերգի, ինքը մեր ձայնը լսել է, մեզի նվիրել է։ Որ համերգի։ Որտեղ էր կար։ Կրեմլում եղել։ Չհասկացա ինչպես։ Որ համերգի դուք հրավիրեցիք, ես չհասկացա։ Մեր Վաղաշապատ ստուդիա են, մեզի տարան համերգի, այտենց մենք իրան հրավիրել ենք, մեր հրավիրը ընդունել է, այտենց մեր ձայնը լսել է, մեզի ինքը նվիրել է։ Շատ լավ, շատ լավ։ Արտուր ջան, եկ էլ որ ասեք ասացիր աշխարհով մեկ համերգներ ես տալիս։ Վերջինը որտեղ էր եղել։ Վերջինը Մոսկվայում։ 3 ամիս առաջ։ 3 ամիս, իսկ դրանից առաջ։ Հա՞։ Որտեղ էր Արթուր ջան համերգը։ Շատ մեծ դալիճ էր։ Կալյասելես Կարեն Դեմիրչյանի դալիճի պես ավելի դրանից մեծ էր։ Հա, հասկացա։ Հա, հիմա Գրիմլովսկին, ի՞նչ Գրիմլովսկին։ Գրիմլովսկին, հա՞ երևի։ Երևի, էլի, ինչ-որ գիտեմ։ Ես ինչ նոր անակնկալներ են մեզ սպասվում։ Արթուր ջան, հիմա կարծում ես մենք արժանի ենք այս ելույթին։ Մենք նվասներս։ Չեմ հասկանում ձեզ։ Չէ, որ մենք բեմի փոշիներս արժանի ենք, որ մեծ վարպետության դրսևորմանը մեր առաջ։ Դրսևորմանը, այո։ Սաղ աշխարհում անես եք ելույթ ես ունեցել, հիմա ոնց որ որոշել ես նաև X-Factor մասնակցել, ուզում եմ ասեմ, արդեն որպես կայացած մարդ, որ Իգոր Կրուտոյը իմանա մենք քեզ դատում ենք, կարող ես դատի տա։ Հիմա չգիտեմ, ուզում ես գազ նստես։ Ավե։ Իմաստը որն է կասես, ախորս։ Ախոր շատ ես։ Իմաստը ասեմ, իմաստը այն է, որ դու հիմա այս պայդրությամբ շատ ավելի փորձ ունես, քան ես, Գիսանեն, Ավետը եւ Տիկին Գյուրջին։ Ցավը տամ, քես մի հատ բան ասեմ, ես պրոֆեսիոնալ ուղի չեմ։ Մեկ հատ մի հատ բան ասեմ, ես առանց նաուշնիկի չեմ կարող երգել, մեկ էլ առանց մինուսի։ Դուք ձեր մինուսը բերել եք ձեզ հետ, ձեր մինուսը։ Մինուսը իմ ոչ ես նկապային, տունն է, էլի մոռացել եմ։ Մոռացել եք Գրիմլովսկի Գրիմյորգում։ Հիմա ինչ մի ակապելա ենք լսելու, չէ՞։ Առանց մինուս եք երգել։ Չէ, ինքը նաուշնիկով լսելու է։ Նաուշնիկով ես կլսեմ, դուք ես կերեք։ Ահա, մենք էլ կլսենք քեզ, շատ լավ։ Արի, արի, Հարսուր ջան։ Ծափահարություն։ Ես ինչ ա անում ես տղեն։ Սկսեմ երգել, հա։ Սկսի Արթուր։ Բայց ե մելոդիա չեք միացնելու։ Բայց դու չես բերել ասում։ Բայց ասում ես չեմ բերել։ Ես մոռացել եմ, էլի։ Բայց ի՞նչ միացնենք։ 1000 ներերեգություն, եթե մենք իմանանք, որ պետք է բերենք, մենք հաստատ պատրաստված կգանք 1000 ներերեգություն, Արթուր ջան։ Լավ, շատ բարի։ Իրոք կներես, բայց Բեստիբյան ես երգելու։ Չէ, я буду руки твои целовать, Николай Басков. Я буду руки твои целовать. Я буду руки твои целовать. Ինչ է կատարվում։ Я буду руки твои целовать. Мы хантрим, эли. Արտ, արտ։ Պրոյգրիշնա, պրոյգրիշնա։ Սկսել է երգի մարդը, դամ, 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 սպասեք, ժամանակը չի, դամ, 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 գնաց։ Я для тебя не буду звезды хватать в охапки, не потому что трудно, не потому что жалко, просто на этом небе, как бы оно ни злилось, нет ни одной заветной, чтобы с тобой сравнилось. Я буду руки твои целовать, я стану грустью в улыбке твоей,
И нам никто не посмеет мешать, и не отнимет у нас этих дней. Я буду руки твои целовать, забыв, как мальчик о смене времен. Не торопись эту сказку прервать, он так хорош, мой нечаянный сон. Чем я для тебя не стану. Чем об этом? Самым родным и близким. Մեր վրա ինչի՞ չի գալիս։ Ինչի՞ թքած ունի մեզ վրա։ Երկից է դարձի պատասխանը կմանայի։ Եթե մուշտո կուշնա։ Кушна, а потому что поздно, да что же не светят в душу эти слепые звезды. Я буду руки твои целовать, я стану грустью в улыбке твоей. Чего потом? Эй, шляпа. И нам никто не посмеет мешать, и не отнимет у нас этих дней. Я буду руки твои целовать, забыв, как мальчик о смене времен. Не торопись эту сказку прервать, он так хорош, мой нечаянный сон. Все. Այստեղ պետք է պրոյգրիշնա, պետք է շարժվի էլի։ Եկեք ասենք որ հանի։ Պրոյգրիշնա։ Պրոյգրիշ։ Я буду руки твои целовать, я стану грустью в улыбке твоей. И нам никто не посмеет мешать, и не отнимет у нас этих дней. Я буду руки твои целовать, забыв, как мальчик о смене времен. Не торопись эту сказку прервать, он так хорош, мой нечаянный сон. Ха, кнелес, хасан нелемуцен. Та-та-та, ла-ла-ла-лам. Овем иле ес, вор, стоп там, кес. Эспахин крутое грым поханцума. Поханцума онлайн режима. Кев чем аватым? Ինքը կարող է նկարած այստեղին հիմա Instagram-ը։ Արտուր ջան, շարժվի մի քիչ։ Չի կարող, սա իրական։ Я буду руки твои целовать, я стану грустью в улыбке твоей, и нам никто не посмеет мешать. Шнуракалем. Шнуракалем. И не отнимет у нас этих дней. Я буду руки твои целовать, забыв, как мальчик о смене времен. Не торопись эту сказку прервать, он так хорош, мой нечаянный сон. Արտուր, ամեստորեն ժպիտդ մի թաքցրա։ Հարգարժան Արտուր Բաղդասարյան։ Արտուր Բաղդասարյան։ Ոչ, կարող ասեմ, օրինակ ձեր երկուսակցության նախագահի հետ գործ չունեմ, չի մանակ իր ինքեին բարեկամնա, որտեղ ազգանունը շեշտվում է, դե Արտուր Բաղդասարյան։ Բարեկամ չի, հաստատ։ 100%։ Շատ լավ է, որ երկից հետո տրամադրությունը մի փոքր ավելի բարյացակամ դարձավ։ Ես ցուցված եմ, որովհետև առաջ անգամ եմ ստեղ երգում։ Հա, այս փոքր անտերանոցը։ Եթե մի հատ բան ասեմ, էլի, ամսյութին հեշմիացնեմ, որ դու համերգ էր տալի, որ Միրան Ծարուկյան ամենավերջում երգեց, Միրան Ծարուկյանից հետո ես եմ երգում։ Համերգ ես չէի տալիս, ես վարում եմ։ Հա։ Այս լավն է մունատը։ Վարում էր։ Վարում էր, հաղորդավար էր, նազել էր։ Այլ ինչ որա էի, մի խոսքով, այլ։ Ես իմ ինչս էի բեմում, ու հետ հետ կան էյական չի, ես ինչ է անում, ինչքան ինչ է իրանում դու, էչ միացնի տոնին։ Ես էլ է երկում է տետնի կալաբասկը վերբուտուրկից այդ սլավաց։ Չէ, ես բայց քեզ չեմ հայտարարել, երդվում եմ քեզ։ Գիտեմ, որտեվ դու ասել ես Միրան Ծարուկյանը հելում է բեմ, ինքը տենց երկես պրծավ, դու արդեն ազել լովանսյան գնացիր։ Նասելի չի, նյով այդ խեղճ էր խանում։ Ես ի՞նչ լավ, չեմ կարող։ Իգրը զանգում է ինձ արդեն, գիտեք, բանացած։ Կներես, Արթուր ջան, քանի որ մենք նվաստներս եւ ոչ քո տաղանդին արժանի մարդիկ ոչինչ չեն կարող ասել, առավել եւս
դատավճիռներ տալ կամ խոսել քո արվեստի մասին, չի ասել։ Կարճ ասա, հա կամ չէ, դից հավը տանեմ։ Հավը շնում ես ժամերով դնեմ։ Ոստիկանություն չեմ գտնում, պետք է հարցեր տաս։ Ասա հա կամ չէ, ես այդ համ էլի, որտեվ կարճ ասա։ Ուստանում եմ։ Ասկի գասմոտի քես կպրեմ, իսկ դու նկարած ես, իսկական չես։ Ոստան նկարած եմ, ախպեր բնական եմ։ Հաստա։ Ինքը մա մտածում է, որ չի կարա իրականությունը տենց խոսայի հետ, էլի։ Ինքը Արտուրը մտածում է դու գիժ ես։ Հա։ Իսկապես, ես կարծում եմ, որ քեզ պետք չի լսել վճիռներ մեզնից, էլի։ Մենք ով ենք, որ քեզ դատարկենք։ Որը 10 մեր եմ, ես քեզ էլ եմ ասում։ Ես չեմ ցույց տալ, որ երկան ասեն, ասա հա կամ չէ։ Իմ հոր Աստուն մեռածներից դու ամենա լավն ես։ Շնորհակալություն։ Ամենա կենդանին ես։ Ասեմ ավելին, ոչ բոլորն եմ նման բան ասում։ Մերսի, այսինքն ես կոնկրետ արժանացա այդ պատվին։ Շնորհակալություն։ Ձեզ էլ նույնպես։ Շնորհակալություն Արթուր ջան։ Ուֆ, իմ լեզուն չի պատտվի, որևիցե բան ասել այով սկսվող կամ ոյով քեզ։ Չնայած ոյով սկսվող ինչ որ բաներ կուզեի ասել քեզ։ Ու երկեցողությանդ, բայց Գարիկ վճիռը ինչ ես նայում ինձ։ Արթուր ջան, ինչքան է կզարմանաս, ես ասում եմ ոչ։ Ջանը ցաղլնի։ Օբրես մեռնում ջան։ Ատիրակ մտածում ես մենք դիժ ենք, չէ՞, էսից զավ ենք խոսում։ Ախպրես, ես տես տպավորություն չեմ թողի քո հասցեին։ Լավ։ Արտուր, ես կլնեմ շատ կարճ ու կասեմ ոչ։ Спасибо։ Նայրային նասակի ռուսերեն պատասխան։ Նախ ես շոկի մեջ եմ, դու ո՞նց ես խոսում ժյուրի անդամների հետ։ Ինչի՞, ինքը միշտ ասեմ ավելին կներս ոնց հատում եմ։ Ու ավելի ավարտացնում եմ։ Արտուր ջան, դու այն ինչ ես ուզում լուրջ բաներ ասել։ Հանճարեղ եւ մի վարքան, հանճարեղ ու սարսափելի Ավետ Բարսեղյանի հետ հիմա լեզվակռիվ է իրանում։ Հասկանում ես, դու ինչ ես իրանում։ Ես գրի չեմ ամենտին խոսալու ոչ, եթե ուզում եք կարամ հենց մայլ փոխեմ։ Ես ուրախ չեմ դեմ տենց խոսում։ Ես ուրախ չեմ տենց խոսում։ Եկեք դուք ընդունեք, այն որ դուք վատ եք։ Ես ձեզ հետ ուզում եմ դուքով խոսել, չնայած որ դուք ինձ հետ դուով եք խոսում։ Ես դուով չեմ խոսում, ես դուքով եմ խոսում։ Դու թույլ չեմ տալիս։ Հա, Արտուր ջան, ես ուզում եմ ձեզ ասել։ Արտուր ջան, արդեն կներես, բայց դու ես երկարացնում, ապեր, դուքով եմ խոսում, դուով եմ խոսում։ Հələ փորձի մի բան։ Ոնց ուզում ես խոսա, կարաս կոպիտ խոսաս, 7 անգամ ավելի ես կոպիտ խոսամ, բայց դու ինչ ես երկարացնում։ Սպասի ես ասեն, այո, թե ոչ է գնաս կամ կմնաս այնտեղ, որտեղ որ ուզես։ Լավ, բարզա։ Արտուր, դուք սարսափելի երկեցիկ ինձ համար։ Եվ դուք պետք է գնաք շրջագայությունների ուրիշ տեղ երկեք, ես ցավոք պետք է ասեմ ձեզ ոչ։ Մերսի։ Ոչ, իհարկե։ Շատ ձգեցին, ապես, շատ ձգեցին։ Դանս ես ասեք, հա կամ չէ։ Հասկացա։ Դե քեզ հաջողություն, այդ համարը դարաս տաս ինձ, այս համարը։ Ուղղակի ով չի անցնում, հա։ Ես ցենց ասեմ, դաժե ես կկպցնեմ իմ վրա։ Ցենց։ Մերսի շատ-շատ, որ մասնակցեցիր։ Կրուտոյին բարևներ, գնացինք, հաջողություն։ Հաջողություն։ Ես պաշտոնապես հրաժարվում եմ բարելուց։